Վլադիմիր Գասպարյանի թիկնազորի նախկին պետ Արշակ Հակոբյանի գործով դատարանում ցուցմունք են տվել նախկին ոստիկանապետի ռեֆերենտները, որոնց նախորդ նիստին դատարանը բերման ենթարկելու որոշում էր կայացրել։ Ցուցմունքները վերաբերում էին Գասպարյանի կնոջ Սուսաննա Գասպարյանի աշխատանքի հաճախել չհաճախելուն, Հակոբյանին վերագրվող փողերի լվացման դրվագներից մեկով Սուսաննա Գասպարյանը գրանցված լինելով ոստիկանությունում որպես ավագ ռեֆերենտ չի հաճախել աշխատանքի, բայց աշխատավարձ է ստացել։ Ըստ մեղադրանքի Գասպարյանի հանձնարարությամբ ապօրինի բարձրացության գումարով Հակոբյանը ձեռք է բերել երկու մեքենա, օժանդակելով փողերի լվացմանը։ Մոտ մեկ ամիս առաջ Հայաստան ներթափանցած ապա սահմանամերձ գյուղերի բնակիչների կողմից հայտնաբերված ու կալանավորված երկու ադրբեջանցիներից մեկի գործն արդեն ուղարկվել է դատարան, դատական նիստի օրը դեռ հայտնի չէ։ Գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանի խոսքով զինծառայող Ակշին Բաբիրովը մեղադրվում է սահմանն ապօրինի հատելու, հետական սահմանով հրազեն և ռազմամթերք ապօրինի տեղափոխելու համար, երկրորդ զինվորի գործը դեռ քննության փուլում է։ Գյարքունիքի մարզի ազատ գյուղի զինվորական կացարանում զոհված 15 զինծառայողների ծնողների ներկայացուցիչ փաստաբան Նորայր Նորիկյանը հերքել է գլխավոր դատախազի հայտարարությունը, թե գործով կա 4 կալանավորված անձ։ Գոնե այս գործի վերաբերյալ իրավասու պետական մարմիններն ու պաշտոնատար անձինք հանրությանը պետք է տրամադրեն բացառապես ստուգված ու ճշմարիտ տեղեկատվություն։ Այս գործով կալանավորված 4 անձ չկա։ Քրեական վարույթի շրջանակներում հանրային քրեական հետապնդում է իրականացվում թվով 5 անձի նկատմամբ, որոնցից 3-ը կալանավորված են, իսկ 2-ի նկատմամբ որպես խափանման միջոց ընտրված է բացակայել արգելքը, նշել է փաստաբանը։ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Գյումրու մասնաճյուղում կաշառակերության մի քանի տասնյակ դեպքեր են բացահայտվել, մեղադրանքի առաջադրվել 22 անձի, այդ թվում դասախոսների, գործավաշների, ուսանողների և նրանց ծնողների։ Քրեական վարույթներ են նախաձեռնվել 38 դրվագով կաշառք տալու, ստանալու և միջնորդության համար։ 11 դասախոսի մեղադրանք է ներկայացվել կաշառք վերցնելու, 2 գործավարի կաշառքի միջնորդության, իսկ 9 ուսանողի և ծնողի 10-ից 100,000 դրամ կաշառքի համար։ Քրեական վարույթը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատախազին դատարան ուղարկելու միջնորդությամբ։ 13 անձ մեղադրվում է 155 դրվագ բնակարանային գողության, կողոպուտի և ավազակային հարձակման հանցագործություններ կատարելու համար։ Քնչական կոմիտեն ավարտել է Երևանում և մարզերում կատարված հանցագործությունների քրեական վարույթի նախաքննությունը։ 2019 թվականից մինչև 22 թվականն ընկած ժամանակահատվածում խմբի կազմում տեխնիկական միջոցների գործադրմամբ խմբի անդամներն ապօրինի մուտք են գործել ֆիզիկական և իրավաբանական անձանց պատկանող առևտրի սրահներ, անձանց պատկանող բնակարաններ, որտեղից ընդհանուր կատարել են 100 դրվագից ավելի գողություններ, ինչպես նաև կատարել են մեկական կողոպուտ ու ավազակային հարցակում։ Վարույթը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է հսկող դատախազին դատարան ուղարկելու միջնորդությամբ։ Ոստիկանության կոտայքի պարեկները մայիսի 2-ին Աբովյան քաղաքի օգոստոսի 23-ի փողոցում ծառայություն իրականացնելի ստուգման նպատակով մոտեցել են կայանված Ford Magnish-ի մեքենային, ապօրինի թմրանյութ պահելու և օգտագործելու անմիջականորեն ծագած կասկածի հիմքով ձերբակալել և մեքենայով հանդերձ ոստիկանության կոտայքի բաժին են տարել Աբովյանցի 23-ամյա վարորդին։ Ձերբակալվելու ընթացքում երիտասարդը ինչ-որ պարունակությամբ ծալած թուղթ և կաթուցիչ էր գցել գետնին, երիտասարդը և կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին։ 3 ժամը 19:20-ի սահմաններում ահազանգ է ստացվել, որ Սարի թաղից դեպի հաղթանակի զբոսայգի տանող Սարալանջի հատվածում արագաչափի հարևանությամբ նռնակ է հայտնաբերվել և այն անվտանգ այլվար տեղափոխելու համար անհրաժեշտ է սակրավորների օգնությունը։ Սակրավորների խումբը վնասազերծել է նռնակը, որը եղել է առանց պայթուցիչի, դեպքի փաստով քնչական բաժնում նախաձեռնվել է վարույթ։ Արցախի քնչական կոմիտեի Ստեփանակերտ քաղաքի քնչական վարչությունում քննում են մարտի 23-ին տեղի ունեցած միջադեպը։ Ազատամարտիկներ փողոցի շենքերից մեկում հարևանուհիները վիճել են, նրանցից մեկը մյուսին սպանության սպառնալիքներ է տվել։ Ոստիկանության արմավիրի բաժնի անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները տեղեկություններ էին ստացել, որ արմավիրի մարզի մի բնակիչ տան հողամասում կանեպի բույսեր է աճեցնում, իսկ տանը պահում է թմրամիջոց և զենք զինամթերք։ Տվյալները ստուգելու նպատակով արմավիրի ոստիկանները այցելել են նշված հասցե։ Տան տիրուհին պայուսակը ձեռքին տնից դուրս գալուց է եղել և ոստիկաններին տեսնելուն պես խուճապի է մատնվել, փորձելով աննկատ վերադառնալ տուն։ Կնոջ պահվածքը կասկած է առաջացրել իրավապահների մոտ։ Նրանք ձերբակալել և ոստիկանության արմավիրի բաժին են տեղափոխել տան տիրուհուն։ Խուզարկության պայուսակում հայտնաբերվել են տարբեր քաշերով ու փաթեթներով ընդհանուր 1 կիլոգրամից ավելի մարիխուանայի նմանվող զանգված, չորացված գլանակներ, կանեպի թփեր, սերմեր, կաթուցիչներ, ծխամուրճեր, ապակյա գլանակներ, կրակայրիչներ։ Հայտնաբերվել են նաև ծալովի դանակ ու փամփուշներ։ Իրավապահները պարզել են, որ հայտնաբերվածը տանտիրուհու որդուն է։ Խուզարկվել է նաև հողամասը։ Հայտնաբերվել են 1300-ից ավելի կանեպի բույսեր, իսկ տան խուզարկության մարիխուանայի նմանվող զանգվածով փաթեթներ, նաև տարբեր դրամաչափի փամփուշներ։
38-ամյա տղամարդը ձերբակալվել եւ տեղափոխվել է տարածքային քննչական վարչություն, անգամանքները նախաքննության պարզվում են։ Ոստիկանության աշտարակի բաժնի քրեական հետախույզները ապօրինի թմրաշրջանառության վերաբերյալ տեղեկություններն օպերատիվորեն իրացրի։ Նրանք ձերբակալել եւ մեքենայով հանդերձ բաժին են տեղափոխել աշտարակի 37-ամյա մի բնակչի։ Մեքենայի տեսանելի հատվածում ներարկիչներով լցված սրվակ եւ յուրահատուկ հոտով հեղուկով շիշ կար։ Նա հայտնել է, որ տևական ժամանակ մեթադոն եւ մեթամֆետամին է օգտագործում։ Իրավապահները սակայն տեղեկություն ունեին, որ տղամարդը նաեւ թմրամիջոց է իրացնում։ Քրեական հետախույզները ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումներով պարզել են, որ նա թմրամիջոցները ձեռք է բերում մայրաքաղաքի մի բնակչից։ 42-ամյա Երևանցու տանխուզարկությամբ հայտնաբերվել են մեթադոնային լուծույթի սրվակներ։ 37-ամյա աշտարակցու և 42-ամյա Երևանցու նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում։ Հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ապրիլի 30-ի ժամը 23:54-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն հաղորդում էր ստացվել, որ 911 ծառայություն զանգած քաղաքացին հայտնել է, որ Միասնիկյան պողոտայի երկրորդ շենքի մուտքի մոտ անգիտակից վիճակում գետնին ընկած առնահոսող տղամարդ կա։ Նշված հասցե է մեկնել ոստիկանության օպերատիվ խումբը։ Պարզվել է, որ ժամը 23-ին նշված շենքի բակում անհայտ անձը դեռևս չպարզված հրազենից երկու անգամ կրակել է նույն շենքի 53-ամյա բնակչի ուղությամբ, որը մահացել է։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել են բջջային հեռախոս 9 մմ տրամաչափի 2 պարկուճ և 1 կրակված գնդակ։ Փաստի արդիվ սպանության հատկանիշներով քրեական վարույթ է նախաձեռնվել։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության, Երևան քաղաքի վարչության և կենտրոնական բաժնի քրեական հետախույզների համատեղ ձեռնարկած միջոցառումների շնորհիվ պարզվել է հանցագործությունը կատարած անձի ինքնությունը։ Նրան հայտնաբերելու ուղղությամբ ձեռնարկված միջոցառումների արդյունքում համագործակցելով Պավուշի մարզային վարչության նույն մարզի պարակային ծառայության աշխատակիցների հետ մայիսի 2-ին ժամը 17:40-ին Բագրատաշենի սահմանային անցակետի հարակից ավտոկայանատեղիում հայտնաբերվել, սպանություն կատարելու հիմնավոր կասկածով ձերբակալվել և ոստիկանության կենտրոնական բաժինը տեղափոխվել Արարատի մարզի Արևշատ գյուղի 41-ամյա բնակիչը։ Ձեռնարկվում են միջոցառումներ հանցագործության գործի կատարճանակը հայտնաբերելու ուղղությամբ։ 41-ամյա տղամարդը ներկայացվել է վարույթն իրականացնող մարմին, քրեական վարույթը շարունակվում է։ Ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն ահազանգը ստացվեց ապրիլի 30-ին ժամը 20:49-ին։ Մարտունի բժշկական կենտրոնից հաղորդում էին, որ կրծքավանդակի կտրած ցակած թափանցող վերքերով բուժօգնության է տեղափոխվել 15-ամյա պատանի։ Հիվանդանոց ոստիկանության Մարտունու բաժնից մեկնած օպերատիվ խմբին մայրը հայտնել էր, որ որդին վնասվածքը ստացել է տանը ընկնելու հետևանքով, սակայն իրավապահները քիչ անց պարզեցին եղելությունը։ Դեպքը տեղի էր ունեցել տանը, բայց ոչ ընկնելու հետևանքով։ Տղայի ավակ եղբայրը ցաղային հարցերի շուրջ ցակած վիճաբանության ժամանակ խոհանոցային դանակով խփել էր 15-ամյա եղբորը, պատճառելով մարմնական վնասվածք։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվեց անձնագործության գործիք դանակը։ Նախաձեռնվել է քրեական վարույթ։ Դանակահարող եղբայրն ու կազմված փաստաթղթերը ներկայացվել են Մարտունու քննչական բաժին։ Ապրիլի 28-ին ոստիկանության Մասիսի բաժնի քրեական հետախույզները օպերատիվ տվյալներն իրացնելով այցելել են Հայանիս գյուղի 49-ամյա բնակչի տնամերձ հողամաս։ Հողամասում հայտնաբերվել են 2 տասնյակից ավելի կանեպի բույսեր։ Նա հայտնել է, որ կանեպի բույսերը անձամբ է մշակել անձնական օգտագործման նպատակով։ Նույն օրը բաժնի համայնքային ոստիկաններն էլ ապօրինի թմրանյութ ձեռք բերելու, պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալել և բաժին են տեղափոխել Գետափնյա գյուղի բնակիչ 56-ամյա մի տղամարդու։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է կանեպանման զանգված։ Տղամարդը հայտնել է, որ հայտնաբերվածը մարիխուանա է, պատկանում է իրեն, պատրաստել է վայրաճ կանեպի բույսերից։ Երկու դեպքով էլ կազմված փաստաթղթերն ուղարկվել են Մասիսի քննչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության Բաղրամյանի բաժնի քրեական հետախույզները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ Լեռնագոգ գյուղի բնակիչ, նույն գյուղում գործող անասնաֆերմայի պահակ 66-ամյա տղամարդն իր մոտ և աշխատավայրում պահում է թմրանյութ։ Ապրիլի 25-ին տղամարդը ձերբակալվեց և տեղափոխվեց բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց տարբեր քաշերի 3 փաթեթ, լցված դեղնականաչավուն զանգվածով։ Ըստ նրա, հայտնաբերվածը կանեպից պատրաստված թմրամիջոց է, կանեպն էլ ինքն է ցանել ու աճեցրել անձնական օգտագործման համար։ Նա նաև հավելեց, որ պահակ տանը նույնպես ունի թմրամիջոց։ Արմավիի մարզային քնչական վարչությունում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում պահակատանը կատարված սնությամբ հայտնաբերվեց ապակյա և մետաղյա 2 տարա նույն դեղնական աչավուն զանգվածներով։ Նշանակվել է փորձաքննություն, հանգամանքները պարզվում են։
Ապրիլի 24-ից մայիսի 1-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4738 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 121 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 169 առանց վարորդական իրավունքի վկայականի 288 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 75, ճամրակապված վարելու 146, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 384, հետիոտնի ոչ սահմանված հատվածով անցնելու 551 իրավախախտումներ, 217 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 471-ը տեխնիկական զննություն չանցած, 91-ը թաղանթապատված դիմապակիով։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 53 անձ։ Նույն ժամանակահատվածում Շիրակի, Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի, Կոտայքի և Արագածոտնի մարզերի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 6638 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 178 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 51 առանց վարորդական իրավունքի վկայականի 352 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 89, ճամրակապված վարելու 816, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 164 իրավախախտումներ, 354 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 1190-ը տեխնիկական զննություն չանցած, 120-ը թաղանթապատված դիմապակիով։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 30 անձ։ Անվտանգ ճանապարհային երթևեկությունը ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները ապրիլի 24-ից մայիսի 1-ը Արմավիրում, Արարատում, Վայոցձորում և Սյունիքում պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 1189 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 17 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստաբ 12 վարորդ, 12 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 7-ը թաղանթապատված դիմապակիով, 62-ը ոչ սահմանված հատվածում փակցված համարանիշերով։ Նման օրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 61 դեպք, որոնցից 2-ը նախկինում կատարված։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, բացահայտել են թմրամիջոցի հայտնաբերման 15, անձնական ունեցվածքի գողության 10, հարդախության 8, մարմնական վնասվածք պատճառելու 5, ֆիզիկական ներգործության և բնակարանային գողության 4-ական, հոգեկան ներգործության և խուլիգանության 2-ական, վստահված գույքահափշտակելու, ապօրինի ձեռնարկատիրական գործունեության և այլ հանցագործությունների 1-ական դեպ, հայտնաբերվել է 5 հետախուզվող կամավոր ներկայացել մեկը։ Անցած 1 օրում արձանագրվել է 12 պատահար, 14 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։